Եական չի, ով որ ուսակցություն նից է, ով որ դաշինքից է, եթե կա Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության շահն ու անվտանգությունը վտանգված է։ Ես կրկնում եմ, ես ասեմ հաղարտը, եթե չլիներ այս տագնապալի աղետալի իրավիճակը, ես քաղաքականությունից այսպես չէ, այ այսպես կուշտեմ, ես դուրս գտա, ինքս իմ փոխարեն եմ ասում։ Ես մնացել եմ քաղաքականության մեջ զույտ անպատճառով, որ այսօր ու նման շատ մարդիկ մեր պետությունը, մեր ավտանգությունը իրոք լուրջ բաներ աղջիկ են, և պետք է միավորվենք, այդ ես չկնում։ Ես ամենը նոր ավելացնեմ, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ես քաղաքականություն չէի մտնել, զբաղվել գիտությամբ, կրթությամբ, այլ ինչով որ զբաղվել եմ իմ սիրած աշխատանքով։ Ասենքը պանոս Շահգոզյանը, մենք իր հետ մարդ բախտակիցներ ենք։ Ցանկություններս մի խնդրում եմ, ոչ դուք հարց տվել եք արդեն։